խորտայնադե ռուսանախագիստեք ընդրոնը եթերում բարև ձեզ մարզասեր բարեկամները։ Վիվարո բուկմեկերական ընկերության Վիվարոն արդի մրցաշարը մոտենում է ավարտին, այսօր հայտնի կդառնան եզրափակիչի երկրորդ մասնակիցը։ Իսկ եզրափակիչում կհանդիպեն այ ենթախմբում երկրորդ տեղը գրաված Խաչիկ Մելիքյանը և առաջին ենթախմբի հաղթող Անդրանիկ Հարությունյանը։ Այսօր կենտրոն հեռուստային ընկերության եթերում հերթական հետաքրքիր հանդիպումն է։ Կենտրոն հեռուստային ընկերության եթերում խաղարկվող Վիվարո Նարդի մրցաշարի կիսաեզրափակիչ երկրորդ մրցաշարը շատ հետաքրքիր պայքար է սպասվում հետաքրքիր հակառակորդների միջև, որպեսզի ծանոթացնենք մեր հակառակորդներին, ես ձայնը տամ իմ գործընկերոջ Հայաստանի նարդու ֆեդերացիայի նախագահի տեղակալ Մկրտիչ Հովանեսյանին։ Խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն վարդապետյան։ Իհարկե, այս կիսաեզրափակիչ խաղը շատ հետաքրքիր կանցնի, ինչպես դուք նշեցիք։ Խաղում են Խաչատուր Մելիքյանը, Խաչիկ Մելիքյանը և Անդրանիկ Հարությունյանը։ Երկուսն էլ փորձված մարզիկներ են, Մելիքյանը սպորտի միջազգային վարպետ է, միջազգային կոչում վարպետ ունի, Անդրանիկ Հարությունյանը մեծ, շատ մեծ փորձ ունի, նրան ներկայացնելու համար պետք է ուղղակի թվել նրան, րոպեները կանցնի, դա մենք աշխատենք մրցաշարի ընթացքում բացատրել, բայց այսօր այս խաղը կիսաեզրափակիչն է և հետաքրքիր դրիքեր շատ կստացվեն, մենք խորհուրդ ենք տալիս հերթադիտողներին ուշադրիչ հետևել և չզարմանալ նրանց խաղերի տեսեք, արդեն այնտեղ հասավ, որ կողմերից մեկը կնպատկեց և Մելիքյան Խաչիկը հանձնեց, 1-0 պարոն վարդապետյան, 1-0 արդեն հաշիվը։ Այո, արագ տեմպ են վերցրել մեր մասնակիցները, այնքան արագ, որ մենք չհասցրեցինք նրանց լիովին ներկայացնել, իհարկե այս դիրքում պետք է կատարվեր կրկնապատկում և իհարկե սպիտակները, սևերը պետք է հանձնեին և հաշիվը 1-0 է այս պահին։ Ես կուզենամ մի քանի խոսքով ներկայացնեմ նորից, ուրեմն բազմիցս մենք ներկայացրել ենք, բայց ինձ թվում է մեկ անգամ եւս ներկայացնել երբեք չի խանգարի, ներկայացնենք մեր մյուս մասնակցին Խաչիկ Մելիքյանին։ Ինչպես գիտեք, Խաչիկ Մելիքյանը նարդու ֆեդերացիայի նախագահ է, բայց ինչպես եւ իր մրցակից այսօրվա կիսաեզրափակիչ փուլում, Խաչիկ Մելիքյանը խաղացող նարդիստ է, այսինքն շատ ակտիվ խաղացող նարդիստ, բազմիցս մասնակցում է ամեն տարի, բազմիցս մասնակցում է միշարք խոշորագույն միջազգային մրցաշարերի, ուղղակի թվարկեմ մի փոքր նրա տիտխոսները, նախ ասեմ, որ Խաչիկ Մելիքյանը այն երկու մարզիկներից մեկն է, որին հաջողվել է երկու անգամ դառնալ Հայաստանի չեմպիոն, 2002 թվականին աշխարհի թիմային առաջնությունում Հայաստանի թիմի կազմում նա դարել է աշխարհի չեմպիոն, հաղթել է մի շարք շատ խոշոր մրցաշարեր, օրինակի համար Իտալիայի Վենետիկի շատ խոշոր մրցաշարը, որը մեծ հեղինակություն ունի նարդու աշխարհում, այդ թվում մրցաշարեր նաև ԱՄՆ-ում, Անգլիայում, նա իր հաջողությունների… Հիմա կանդրադառնանք, ուղղակի ես ուզում եմ երկու խոսքով ավարտեմ, Խաչիկ Մելիքյանը միջազգային կարգի սպորտի վարպետ է և բազմիցս վերջերս նույնպես հասել է մեծ հաջողությունների Թուրքիայում, Վրաստանում դառնալով հաղթող շատ խոշորագույն մրցաշարերի։ Իսկ հիմա անդրադառնանք մեր դիրքին, տեսնում եք, որ կատարվել է կրկնապատկում, Մելիքյանը ընդունել է այդ կրկնապատկումը, այստեղ իրավիճակը այնպիսին է, որ սևեր ունեն որոշ դժվարություն իրենց խաղաքարեր է տեղափոխել սեփական տուն և այդ անմիջապես հիմա Մելիքյանը հնարավորություն ունի հաջող նետումով առավելությունը տեղափոխել իր կողմը, չհաջողվեց, դեռ որոշակի խնդիրներ ունեն սևերը։ Ինչ ասենք, կարելի ասել, որ անհաջող նետում է,
որովհետև միավորային առումով Սևերուն են որոշակի առավելություն։ Մեծ առավելություն է ստվում երբ մովետում, ասեն քարերի տրիքի տիրներում կարող է պատել մի փոքր դժվարություններ ունեն Սևերը, բայց ամենը դեպիս միավորների քանակով առաջ են։ Այդ առավելությունը դեռ նրանք էլ ավելի են ամրապնդում, խոշոր նետումներ են կատարում։ Նախորդ իր հանդիպումներում, բոլոր հանդիպումներում Հարությունյան Անդրանիկը սկսում էր նրանից, որ միշտ հաշվի մեջ զիջում էր իր մրցակիցներին, բայց ի տարբերություն առաջին երեք իր խաղացած այս մրցակուշարում մրցամարտերից առաջին անգամ է, որ նա այդպես հենց սկզբից առավելություն է ստանում, նա շատ մոտ է, որ հաշիվը դարձնի 3-0։ Այս նույնիսկ հրաշքը չի կարող փրկել, այո։ 3-0 արջևում է Հարությունը։ Ողջունելով այս միջումից, ես շնորհակալություն հայտնեմ այս մրցաշարի կազմակերպիչներին, քանի որ այս մեր սիրելի նավթի խաղը շատ տարածված է Հայաստանում, ինչպես կազմակերպիչը, մեր այս մրցաշարի կազմակերպիչը, Մելիքյան Վախթանգը, Միքայելյան Վախթանգը, ներերություն իհարկե, Ֆեդերացիայի նախագահ Մելիքյան Խաչիկի հետ պայմանավորվածության դեպքում այս խաղը կազմակերպեցին ինչու համար։ Գիտեք, Նադին ըստ հարցումների Միքայելյանի ցանկությամբ այս խաղը շատ սիրված խաղ է, ամենասիրված խաղն է Հայաստանում սեղանի խաղերից։ Դրա համար նա որոշեց, որ անպայման հերոշտատեսությամբ ցույց տվի, բացատրվի մեր նարդի սիրահարներին, որպեսզի նրանք տարբերեն սպորտային նարդուն, նարդին ապակային նարդուց։ Այո, այս միջոցառումը շատ մեծ խթանք հանդիսանա մեր Հայաստանի Նարդու Ֆեդերացիայի ներերեցուն արդեն կրկնապատկվեց ուտրությունը։ Կրկնապատկումը չընդունեց Մելիքյանը 4-0 արժանանալ։ Շարունակեմ իմ միտքը, այս շատ խթանք հանդիսանա Հայաստանի Նարդու սիրահարներին, որոնք կարող են սովորել մեր այս բացատրությունների դերներով սովորել, գալ մասնակցել մեր միջոցառումներին։ Ինչու՞ չէ ձեր բերել փորձ և մասնակցել Հայաստանի և գավաթի և Հայաստանի առաջնություններին, կարողանան կազմակերպվել և մասնակցել աշխարհի և միջազգային խոշոր մրցաշարերի։ Շարունակեք, պարտադրությամբ։ Իրավիճակը դեռ սկզբնախաղային է, այստեղ երկու կողմերն էլ փորձում են առավելություն ստանալ, զբաղեցնել կարևոր կետեր, դեռ չի ստացվում երկուսի մոտ էլ, որովհետև փոխադարձ հարվածներ են տեղում։ Եվ այս դիրքում տեսեք նորից ակտիվ խաղ, մեկ հաջող նետումը կարող է առավելություն տալ այս կամ այն հակառակ մրցակցին։ Առաջին հաջող նետումը այն առումով, որ Մելիքյանը հաջողվում է ամրացնել ոսկե կետը, պատասխան հարված մրցակցի կողմից։ Ցանկանալով ոսկե կետի համար պայքարը տեսեք, և բարկետը նույնպես վերցվում է Մելիքյանի կողմից, արդեն պատնեշը 4 կետանի անհաջող նետում, շատ անհաջող նետում, և ես չգիտեմ, ես կարծում եմ, որ հաշվից ելնելով մի գործ է Մելիքյանը փորձի ռիսկի դիմել։ Ինչ թվում է կրտապատկի երևի, ինչ թվում է նրա փորձը այնքան մեծ է։ Փոխադարձ տարբեր դաշտի տարբեր հատվածներում նա ունի հնարավորություններ գրոյելու։ Չի կայ մետով, այդ ինչ-ինչու երևի շարունակում է մարսի համար խաղալ։ Ոչ, ինձ թվում է ավելի շուտ հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեկ պարտությունը նորից ավելի կդժվարանցնի իրավիճակը, նա մեկ անգամ ևս փորձարկեց։ Տեսնեք, Հարությունյանը ընդունեց, ճիշտ ասած մի քիչ վտանգավոր է այս շատ վտանգավոր է, շատ համարձակություն ճրտվում է, համարձակություն իհարկե նա պետք է ունենար, որ ընդունեց այսպիսի դիրքում, որովհետև տեսնում եք Մելիքյանը շատ ակտիվ շարունակում է գրոհել, փորձում է ևս մեկ կետով ավելացնել իր շրջափակումը։
Այստեղ նույնպես սևերում էին ընտրության հնարավորություն առաջ գնալ իրենց խարիսխը առաջ տանել դեպի 4-րդ կետ, բայց նախընտրեցին 6-րդ կետը ամրացնել։ Հաջողված, ուղղակի երկու նետումով Մելիքյանը ինչ հաջողվեց ամրացնել 9-րդ կետը և նորից մեկ փորձ։ Ես պարոն վարդապետյան, ասեմ, ինչու են տեխնիկ նաքի նետում կատարում։ Ուրեմն բոլոր խաղացողները իրեն միջազգային օրենքների համար պետք է խաղան իրենց աջ դաշտն, իրենց սեփական դաշտը խաղալով։ Եթե ձարերից մեկը լինում է իրենց դաշտում, հակառակ դաշտում այդ ձարը չի հաշվում, կամ ինչ-որ մեկը ձարերից մեկը անհաջող դիրքում է կանգնում ոչ հարթ դաշտում տախտակում տանը, այդ դեպքում ձարի նետումը կրկնապատկվում է, կրկնվում է ներկում։ Շատ հաջող է պատասխանում այս հարվածներին Հարությունյանը, ամեն անգամ, երբ Մելիքյանը փորձում է գրոհել 9-րդ կետը, նա ստանում է հակահարված։ Ինչ խոսք շա ամենաճիշտ որոշումն է, որովհետև սպիտակներին անպայման պետք է զբաղեցնեին իրենք 5-րդ կետը, որովհետև արդեն շատ վտանգավոր դիրքում էին նրանք գտնվում, հակախաղ ստանալու համար դա միակ իրենց հնարավորությունն է։ Առավել ևս, որ նրանք արդեն կատարել են կրկնապատկում և հիմա Դավին գտնվում է սևերի տնօրինության տակ և պարզ է, որ դա տալիս է սևերին լրացուցիչ առավելություն։ Այսեք շաճող նետում էին կատարել սևերը, ամրացնում են իրենց դիրքերը, բայց դեռ մեկ խաղակար մնացել է շրջափակման մեջ և դա որոշակի խնդիրներ է առաջացնում։ Սևերին հաջողվի արագ տանը և խաղալ, սա էլ բա չի, որովհետև 5-րդ կետում ավելնորդ խաղակարեր երբեք չեն խանգարի սպիտակներին։ Մեկ հաջող նետումը կարող է փրկության հույս ներշնչել Մելիքյանին, բայց նա չի հաջողվում ոչ մի կերպ օգտագործել այս մրցամարտում իջմիածնի, այսպես ասած, գործոնը, որը մենք հաճախ նշում ենք։ Այսօր իհարկե ծառայեր նշանակություն ունի խաղացողների համար, մանավանդ մակարդակները մոտավորապես նույնն են։ Բայց հաջողությունը առայժմ չի ուղեկցում Մելիքյանին։ Որոշ դժվարություններ դեռ սևերը ունեն իրենց խաղակարերը իրենց բակից դեպի տուն տեղափոխելու գործում։ Հաջող նետում է ընդհանուր առմամբ, որովհետև չմոռանանք, որ սպիտակներին նաև ծրագրի, ոնց որ ասենք, մինիմումը դա նաև պետք է լինի, որ նրանք ուղղակի մարսել չտարվեն և խոշոր նետումները իրենց այդ դիրքում անպայմանը պետք են։ Այս որոշի նետում է շատ, տեսնում եք, այս խաղակարը հիմա եթե տեղափոխվի, հետո շատ մեծ վտանգ կա երկու խաղակար թողնել հարվածի վտանգի տակ, նա մանավանդ որ սպիտակները, տեսնում եք, շատ ակտիվ գրում են և արդեն կարողանում են զբաղեցնել բավականին կարևոր կետեր սեփական տանը։ Տեսեք, ևս մեկ, չնայած որ ես ասեմ, սա ամենավատ նետումը չէր, այն առումով, որ հիմա մեկ բացից ավել չեն տա արդեն սևերը։ Մեկ, ևս մեկ, այմա նորից այդ վտանգը կա, օրինակի համար 5-2 բերելու դեպքում, 4-2 բերելու դեպքում 2 բաց, այդպես մեկ այդպես էլ եղավ։ 2 բաց արդեն դրությունը։ Եվ երկու բաց է, և արդեն նաև համ 3-ն է, համ 2-ն է հարվածում, համ 6-ն է հարվածում։ Մեծ անհաջողություն է։ Եվ հաջողվում է հարվածել Մելիքյանին, այն փոքր շանսը, ինչ որի մասին մենք խոսում ենք, նա կարողացավ օգտագործել, ստանալ, անմիջապես, չնայած որ Հարությունյանը անմիջապես հաջող նետումով փորձում է փրկվել, բայց երկրորդ խաղակարից հետո սպիտակները ստանում են ահռելի առավելություն և շատ մոտ են նրան, որ ոչ միայն հաղթանակ տոնեն, այլ նաև փորձեն խաղալ մարսի համար, որովհետև չմոռանաք, որ սևերը չկարողացան այնպես մտնել, որ գոնե մեկ խաղակար հանեին։ Նորից հաջող նետում սևերի կողմից,
կարելով այլ կարիք ունենալով, եթե արդեն մոտարապես հաջողում է Սևերին մեկ քայլը հաղջել։ Իհարկե, ես չեմ ողջունում այս որոշումը Մելիքյանի, որովհետև նա թուլացնում է իր դիրքը, ցանկանում է երկրորդ քայլը թույլ չտալու։ Հա, եթե իհարկե Սևերան հաջող նետում կատարեն, բայց տեսեք, իրենք կատարում են հաջող նետում եւ արդեն սպիտակները նույն դիրքը խաղում են ավելի թուլացած տարբերակով։ Ես կարծում եմ, որ սխալվեց Մելիքյանը, ինձ թվում է նա ոչ միայն փորձում էր հաղթել, այլ նաև փորձում էր մարս ստանել, որի մասին մենք նշեցինք, երկու խաղակարեր այդ դեպքում իրեն պետք պահպանել եւ այդ միտքը իրան մի փոքր շեղեց։ Հաշվի տարբերությունը ստիպում էր խփնել Մելիքյանին խաղալ այդպես։ Այո, հաշվի տարբերությունը մի փոքր ազդեցություն ունեցավ իր որոշման վրա։ Հիմա նա կարող է փորձել մեկ խաղակար թողնել 6-րդ կետում, սլոտ կառուցել այդտեղ, որ այդ սլոտի օգտագործելու շնորհիվ կարողանար արագորեն փակել այդ կետը, բայց նա նախընտրեց այլ տարբերակ։ Նորից հնարավորություն կա սլոտ կազմելու և չի կազմում նա այդ սլոտը։ Ինչի՞ չէ վախենում։ Դե մարսից, ակնհայտ է, որ նա վախենում է մարսից, որովհետև նա մի կոմից նա հիմա փորձում է հաղթել, բայց անընդհատ մտածում է, որպեսի կարողանա մարս խուսափել մարսից։ Հիմա իհարկե Սևերը կարող են հարվածել առաջի կետում փորձելով առավելություն ստանալ, բայց նորից այն գործոնը, որ երկու քաղաքարու հնարավոր էր մարս տարվել, նրանց թույլ չտվեց այդպիսի ագրեսիվություն ցուցաբերել։ Նորից կարող է սլոտ դնել։ Մելիքյանը հրաժարվում է։ Չի ուզում ոչ մի կերպ այն այդ կետը արագորեն վերցնել։ Հիմա ստիպված նա պետք է հեռավոր իր խաղակարը տեղափոխի։ Հաշվի առնում նաև այն հանգամանքը, որ Դավի խաղակարը գտնվում է մրցակցի մոտ, և մեկ հաջող նետումով մրցակից անմիջապես կարող է կրկնապատկում նորից առաջարկել, այդ էլ այ ազդում Մելիքյանի վրա։ Մելիքյան մտածում է մի փոքր առավելություն ունենա, և ինձ թվում է անմիջապես, երբ նա մտնի երկու խաղակարը իր տուն, նա անմիջապես կփորձի արդեն կրկնապատկել է։ Չէ, ինքը կրկնապատկել է, բայց ուզում եմ ասեմ, դեռ մեկ նա շատ զգուշ է խաղում, իսկ հիմա կփորձի արագորեն խաղակարերը սկսել հանել, որպեսի մրցակցի նույնիսկ հաջող նետման դեպքում իր առավելությունը արդեն լինի զգալի։ Մելիքյանը հաջողվեց այս միավորը կորզել։ Մեկ միավոր, երկու միավոր օին ուրեմն հանձնեց Արությունյանը, և դա երկու միավոր տվեց Մելիքյանին, և հաշիվը կրճատվեց 4-2, առջևում է նորից Արությունյանը։ Ինչպես ես նախորդ հաղորդման ժամանակ հայտնել եմ, Անդրանիկ Հարությունյանի փորձի մասին, նա մեծ փորձ ունի, մոտարապես 2001 թվականից սկսած նա բոլոր ճաշային և մշակութաշարերում կարողանում է հաղթել, երկրորդ տեղը բռնել, երրորդ տեղը բռնել Վրաստանի, Մոնտե Կարլոյի աշխարհի առաջնությունների ընդհանուր մեծ հաջողություններով խաղում է Հարությունյանը։ Կարելի ասել, որ շատ կայուն խաղացող է, իր խաղաոճը կարող է շատ տպավորիչ չի, բայց նա շատ կայուն է խաղում և բազմաթիվ անգամ նա հաջողություն է բաժին հասնում, հաշվի առնելով իր հավաքված խաղաոճը և կայուն խաղաոճը։ Նորից կրկնապատման առաջարկ այս Մելիքյանի կողմից, դուք տեսեք միավորային առավելությունը ինչ խոսք Սևերի կողմն է, որովհետև նրանք բավականին խաղաքարեր ունեն արդեն առաջ գնացած, սակայն դիրքը այնպիսին էր, որ Սևերը իհարկե նախընտրեցին հանձնել այդ մեկ միավորը, հաշիվը 4-3 եղավ, հաշիվը կրճատվեց։
Նորից ակտիվ սկսեց Մելիքյանը։ Խաղաքարերը ակտիվ փորձում է տեղափոխել իր կիսադաշտ։ Նախաձեռնությունը չի ուզում հարցնել դել, դրա համար մոտավորապես արագ կարողանում է գրավել իրեն համար լավ ձիրկ գրավել, պեսի հարությունյանը դժվարությունների առաջիվ կանգնի։ Հաջող նետում էր մեկ խաղաքարը կարողացավ տեղափոխել Հարությունյանը մրցակցի կիսադաշտից։ Տեսեք, Մելիքյանը ուզում է, որ վեց կրկնիկով… Ես կարծում եմ, որ նա կարող էր արդեն այստեղ կրկնապատկում առաջարկել։ Դժվարությունները այնքան մեջ չեն, ինձ թվում է։ Իսկ արդեն պատնեշելով իր փակվածը… Գիտեք, Մելիքյանը փորձը նրան ստիպում է, մի քիչ վախենալով, սարի ոչ լավ դիտումներով չասնել խաղը, դրա համար չի համարձակվում հրաժարվել։ Տեսեք, հարցնի վեցորդ բնիկի կանդելու մոմետներն է կոտենում։ Դեռ, բայց ասեմ, այնքան էլ պարզ չի, որովհետև հիմա օրինակի համար սպիտակների նույնիսկ վատ նետումները կարող են լավ լինել, այսինքն եթե նրանք չակտիվացնեն իրենց խաղաքարը բառից, նրանք նույնպես արդեն առավելություն ունեն։ Մտածում է կրկնապատկել, թե ոչ։ Այո, շատ վճռական պահ է, մի կողմից մեծ առավելություն, մյուս կողմից կան անհաջող շարունակությունների հնարավորություններ և ինչ խոսք պատկերացրեք երրորդ կետի վրա ամրանան, նույնիսկ իսկ եթե սևերը զբաղեցնեն յոթերորդ կետը, ապա որոշ խնդիրներ կառաջանան նաև սպիտակների մոտ։ Այստեղ սևերին իհարկե պետք էին փոքր թվերով նետումներ, որովհետև տեսեք հիմա այս նետումով եթե նրանք նույնիսկ զբաղեցնեն երրորդ կետը, հիմա տեսեք կրկնապատկում, ես չեմ կարծում, որ վերցնել այդ կրկնապատկումը Հարությունյանի կողմից արդարացի, որովհետև… Ոչ, մացալիակ արդարացի չէր։ Տեսեք, նա ինքը արդեն խոշոր նետումները չունի, ինքն է սկսում արդեն թուլացնել իր դաշտերը, իսկ սպիտակները ուղղակի անհաջող նետումներով ավելի ուժեղացնում են իրենց դիրքը։ Ես կարծում եմ կոպեց սխալվեց Հարությունյանը, հետև այս իրավիճակում նամանամատ հաշվի առնելով հաշվի տարբերությունը, որ նա արջերում էր, մեկ միավոր հաշվի ընդամենը կավասարվեր, ամբողջ պայքարը կլներ դեր արջերում, իսկ այստեղ վատ նետման դեպքում սևերը կարող են երկրորդ խաղաքարը բաց թողնեն հարվածի տակ, և այդ դեպքում արդեն… Վտանգը կլնի մարդում, 4 միավորի կորստը։ Արդեն վտանգ կլնի, այո, 4 միավորի։ Սպիտակները առանց խնդիրների խաղում են, նրանք հնարավորություն ունեն նաև ակտիվացնել երրորդ կետն էլ զբաղեցնել։ Հիմա… Տեսեք, որ վարչապետը նա մեկ հարումակ և չի ծածկի։ Իհարկե, այդպես էլ կանի, որովհետև ինքը նորից այս խաղաքարը կփորձի վերադարձնել խաղի մեջ, այո։ Երկրորդ խաղը փուլը տանելու համար։ Նորից հիմա ինքը կարող այդ սպասի այն պահին… Այնքան կսպասի, մինչև… Պահը հասունանա։ Ձեր միտքը արդարանա։ Շատ հաջող նետում, շատ գրեթ է, կարելի ասել, որ սա մարս տարվելու շանսը հավասարացրեց զրույի։ Հիմա սպիտակները երկե կփորձեն այդպես սլոտ դնել և հաջորդ նետումով փորձել փակել, իսկ հարվածելու դեպքում կկրկնեն այդ իրենց մտահաղացումը։ Համիջապես պակեցին, խնդիրներ չկա, հիմա պետք է ուղակի զգուշորեն մտնել սեպական։ Հաշվակատարը։ Ամեն դեպքում այնպիսին էր դիրքը, որ վեց-վեցը ծանկացած բարագային բացեր բալես։ Հատում տանք վերացավ, մեր վեց-վեցի
Անմիջական վերացավ, բայց նորից վերադարձավ։ 5-5-6-6-ի դեպքում կար հնարավոր է։ Նորից կան ինչ-որ վատ տարբերակներ։ Եվ ինչ-որ տեղ կա ոսպիտակների նույնիսկ ձեռ է տալիս, որ սևերին են խաղակարը արդեն մտցնեն խաղի մեջ։ Այդ վտանգը նորից անցավ։ Հավելությունը մեծացավ, արդեն 5-5-ը վտանգավոր ոչինչ չկա։ Այստեղ արդեն կարևոր է, որ սևերը կարողանան խաղակարը մտցնեն խաղի մեջ, որովհետև ևս մեկ հապաղում և սպիտակները կարող էին վճռական միավորների արդեն երկու միավորի տարբերություն 5-4 հաշիվում արդյունքում արդեն առաջին անգամ այս մրցամարտում Մելիքյանն է։ Տեսնում եք ինչի համար պայքար երկու փորձված մարզիկների մեջ։ Մենք սպասում էինք այդպիսի պայքար և ես կարծում եմ վերջնավ մասը ավելի հետաքրքիր կլինի։ Հետաքրքիր մեր մարզասերները պետք են նայեն, նարդու մարզասերները շատ բան ունեն այստեղ սովորելու, քաղելու։ Տեսեք, բակային խաղերի ժամանակ մեր նարդու սիրահարները բակային վախենում են բաց քարով խաղալուց։ Տեսեք, ինչպիսի քայլեր են կատարում պրոֆեսիոնալները։ Դե, Արսեն, այստեղ հաշվարկի և գնահատման չափանիշները շատ ավելի լուրջ են, քան ստեպակային նարդում։ Ես համոզված եմ, որ եթե այս խաղաոճը, խաղաձևը մտնի մեր բակերը, շատ ավելի կհետաքրքրի դրացնի մեր սիրողների առօրյան։ Ինձ բախտ է վիճակվել, պարոն վարդապետյան, մեր նարդու ղեկավարներից սիրահարների հետ հանդիպել և շատ մեծ բավականություն է ստանում։ Օրինակի համար ես չեմ ցանկանում իմ ուղղությունը, երբ մեր բաղամերիկ վարչապետը ինձ հրավիրեց իրեն մոտ, ասելով այս նարդին ինչու եք ասում եվրոպական խաղ, եւ ես հիմքերով մոտեցա պարոն վարչապետին եւ բացատրեցի պարոն վարչապետին, ասեց այո, գեղեցիկ խաղ է, ինչ գեղեցիկ, ես նարդու սիրահար եմ եւ փորձեմ անպայման համարպնդվել այս խաղի օրենքների կանոնների մեջ։ Նա հետագայում իրեն հարևաններից, բարեկամներից մենք իմացանք, որ շատ է օգնել այս խաղի ուսումնասիրությունը նրա համար։ Ես նշեմ, ինչ է հիմա կատարվում խաղատախտակի վրա։ Սևերը ունեին որոշակի առավելություն, կրկնապատկում առաջարկեցին, որ սպիտակներ ընդունեցին, և դրանից հետո սևերին հաջողվեց 1-2 հաջող նետումներով ամրացնել շրջապակումը սեփական տանը, և հիմա սևերը ունեն զգալի առավելություն, հաշվի առնելով այն հանգամանքը, որ եթե նրանց հաջողին փակել նաև երրորդ կետը, սպիտակները ուղղակի պետք է ձգտեն խուսափել մարսից, այսինքն ուրիշ հնարավորություններ գրեթե չեն ունենում։ Այստեղ շատ վտանգավոր դիրք ունեմ, պետք է միայն հանգիստ խաղալ, որպեսզի մարս չլինել։ Հաջողնետում կատարեցին Արտյոմյանի կողմից։ Սպիտակները ուղղակի պետք է աշխատեն ամրացնել կետերը, թույլ կետերը իրենց տանը, և դրանով ստեղծեն հնարավորություն, որ հանկարծ ինչ-որ անհաջող նետումով սևերը հնարավորություն իրենց ընձեռեն, նրանք կարողանան… Տեսեք, արդեն… Տեսեք, շատ անհաջող նետում կատարվեց, և 1-6-ը, եթե նետեն սպիտակները, ուղղակի կվճղի խաղի հետ։ Նրանք 6-ը բերեցին մաս-մաս, և դա չբավարարեց։ Եյակի վեց պերելը 36-ից 11-36-րդ է տանուշ հավանականություն, այդքան էլ հեշտ չէ, մեկ նետումով դիպուկ հարված էլ։ Հաջող նետում։ Ես չէ ասի շատ հաջող, որովհետև հիմա դեք նայեք։ 5-4-5-4-ս վատ նետման դեպքում։ Հա, բացեց, մեկ պասկրինի արդեն։ Հա, պետք է եթե չպացեց, երկու պացեց։ Ես կարծում եմ, որ Մելիքյանը շտապեց դուրս գալ, նա պետք է դեռ մի հատ հապաղեր, իսկ հիմա պետք է մեկից մեկ բերեք։ Ոչ, չհաջողվեց, պետք է աշխատի շատ տեղափոխի քարեր մարդ լինելու համար։ Դա էր հիմնական պատճառը, որ Մելիքյանը այն խաղակարը հանեց առաջին կետից մրցակցի տան, մարդ չտարվելու հավանականությունը փոքրացնելու համար։
գիտեք, պարոն վարդապետը, մենք բոլորս գիտենք, որ պրոֆեսորները շատ հազվագյուտ են 4 միավոր, 8 միավոր պարտվում։ Երկու միավոր Հարությունյանի օգտին և նորից նա անցնում է առաջ հաշվի մեջ, 6-5 արջևում է Հարությունյանը։ Նախագծի գլխավոր հովանավոր Vivaronardi.am, խաղ բոլորի համար։ Հովանավորներ Vivaro Poker.am, պոկերի իրական հասցեն։ Կովկաս համալիր, համով ու հարազատ։ Գարեջուր Արարատ, միշտ բարձունքին։ Կովկասում միշտ գնահատվել է ընտանեկան ջերմությունը և հարգանքը ծնողների նկատմամբ։ Այստեղ միշտ հպարտանում են ամբողջ աշխարհում հայտնի հյուրընկալությամբ, սարի պես ընկերներով և միայն Կովկասին հատուկ հարսանեկան հանդիսություններով։ Կովկաս համալիր, համով ու հարազատ։ Մարդության դառնություն։ Մեր տառապալից ուղին անցնում էր մի երկրով, որը կոչվում էր Հայաստան։ Այնտեղ գարուց և ջրից պատրաստում էին մի ընտելիք, որի մասին չէինք լսել։ Մեր կրած դառնությունները մեղմվեցին, երբ փորձեցինք այդ թունդ ու հակեցնող խմիչքը։ Գարեջուր Արարատ, միշտ բարձունքին։ Վիվարո ընկերության անակնկալը նարդու սիրահարներին։ Վիվարո ընկերությունը հունիսի 12-ից կազմակերպում է նարդու օնլայն մրցաշար, որի հաղթողները սեպտեմբերի 4-ից 11-ը կմեկնեն Վրաստան մասնակցելու բեքգեմոն կամ հայերեն կարճ նարդու խաղի Վրաստանի բաց առաջնությանը։ Միջազգային մրցաշարը տեղի է ունենալու բեքգեմոնի նարդու համաշխարհային ֆեդերացիայի ղեկավարությամբ և աջակցությամբ ֆեդերացիայի գլխավոր քարտուղարի անմիջական մասնակցությամբ։ Մասնակցելու համար անհրաժեշտ է գրանցվել vivaropoker.am կայքի նարդու բաժնում։ Հունիսի 12-ից սկսած յուրաքանչյուր օրվա օնլայն հաղթողները եզրափակիչում կհանդիպեն միմյանց և առաջին 6 մրցանակային տեղերի հաղթողները կմեկնեն Վրաստան։ Շատ հետաքրքիր է, սևեր անմիջապես կրկնապատկում են կատարում, ներսկզբնական դիրքում և հաջողնետում են կատարում, սակայն շատ վտանգավոր կրկնապատկում էին այդպեսի հաշվի դեպքում։ Վտանգավոր է, շատ վտանգավոր է։ Հաշի, դուք չմոռանաք, որ այս իրավիճակում յուրաքանչյուրը, եթե Դավիթ նրանց վիճակում մարդ ստանի, ավարտվում է մրցամարտը։ Այդ հաշվարկը երևի շատ շտապես ճանդում է, Հարությունյանի երևի ճանդում է։ Համորոշեցին չորտեղ ռիսկի դիմել, ուտել զգում է, որ լարված պայքար է գնում և դժվար կլնի։ Եվ այո, տեսնում եք, մենք ասում ենք, այս պահին սպիտակները խլեցին նախաձեռնությունը և հիմա նույնիսկ կարող են ակտիվել խաղալ, փորձել երկրորդ խաղակարը կպել, բայց չեն գնում այդ ուղությամբ։ Հիմա սպիտակներին եթե հաջող են 1-2 հաջող նետում կատարել, որպիսի կետեր գրավել, նրանք կստանան առավելություն, բայց դեռ չի ստացվում։ Շատ հաջող նետում չէր։ Չի կարելի ասել հաջող նետում։ Պետք է հիմա փորձի ճիշտ տեղադրի իր խաղաքարերը,
Արդեն զգուշություն է ցույց տալիս Հարությունյանը եւ տեսեք ինչ է կատարվում։ Հարությունյանը կրկնապատկում է կատարել եւ նա այնքան հիմա ստիպված է զգուշ խոհել, որովհետեւ սպիտակները կարող են հաջող շարունակության դեպքում ինքը վերջին կատարել այդ կրկնապատկումը։ Մենք մեր քարտիկի ճիշտ էր, որ մենք մի փոքր շտապ ենք Հարությունյան։ Ամենադեպս ծանր դրության մեջ չի։ Եվ նշենք, որ նա անմիջապես դրանից հետո հաջողնետում կատարեց։ Հաջողնետում է։ 6-4 նա բերեց, որ ընդհանուր առմամբ հաջողնետում էր այդ դիրքում։ Բայց նույնիսկ դրանից հետո սպիտակները կարողացան հաջողությամբ այդ դժվարին դիրքից դուրս գան։ Բայց արժանում է քողը։ Եթե մեծ փորձությունների կանդիպին երկուսն էլ սպիտակների դիրքը շատ անդուր է, որովհետև նրանք ունեն ընդամենը 3 կետ ունեն, 3 ծանրաբեռնված կետ եւ իհարկե այդ կետերը քանակությունը շատ քիչ է եւ հիմա պետք է ընդեր պրոբլեմ ունեն իրենց խփած խաղակարը մտցնել խաղի մեջ։ Անաճողնետում մերիկանը պիսկի աշխատի երկորդ հարետ չգալ հակարակուսի տան։ Նա իմ այս պային պետք է հաճողնետում կատարի, որ կետեր զբաղեցնի ինստում է։ Չորջ։ Սիպված է նա երկուսը խփում, որովհետև իրեն պետք է անպայման շահել ժամանակ, որպեսի իր խաղակարը հանել մրցակցի հաջողությունից, բայց արտակարգ հաջողություն կատարեց Հարությունյանը եւ հսկայական դարձավ նրանց առավելությունը։ Սպիտակները պետք է ստի փորձեն կանգնել առաջին կետի վրա իրենց խաղակալերով մարշալիներով համար։ Այստեղ խաղաբիլությունը շատ մեծ առավելություն ունացել Հարությունյանը։ Այստեղ հաջողվի մեկ խաղակարը դուրս եկավ շրջափակումից սպիտակների, բայց դեռ սևերի առավելությունը շատ մեծ է, շատ մեծ է։ Տեսեք 5-1 եւ հաջող խաղ չկա, պետք է երևի ստիպված մեկ խաղակարը տեղափոխեն իրենց տան երկրորդ կետը, այսինքն պասիվ դիրք մարշալներով պետք է շատ լուրջ խաղաց։ Նույնպես անհաջողնետում երկի ոչ մի բան չարժի տեղափոխել, միայն դա այդպես պետք է խաղա։ Այսինքն հաջողնետում ակի փոխաբերական իմաստով, որովհետև շատ բիլիկյան իրեն տան մեջ տներ պատչունի։ Ամեն դեպքում դա տեմպի շնորհիվ, սպիտակները կարող են տեմպի շնորհիվ ուղղակի մի փոքր բարելավեն իրենց դիրքը, փորձեն բարելավել։ Տեսնում եք կետերը այնպես էլ այդ 3 ծանրաբեռնված կետը մնացել միջև ունի։ Ասեք, տեսեք, ծրեսով վեց թուն մի անգամ իչպեսին, հարությունները մարշի է գնում ավարտելու համար մրցաշարը։ Միայն մեկը կպրկի երիկային, 4 միավել կորուշ չտելու համար։ Ասեք, հարությունները նացակտիվ խաղի ուպեսում։ Ահա, այլ երրորդի վրա այնքան էլ մեծ հնարավորություններ չի տալի, հիմա նայենք ակտիվ խաղը։ Անպայման ակտիվ խաղը, հարությունները փորձում է մարսանել այս։ Այո, նա ընտրեց ակտիվ տարբերակը, և եթե չլինի հակահարված, շատ լավ հակահարված, շատ երազանց հակահարված, ժամանակի կողմից, երազանց պատասխան, մրցակիցները արժանի են միմյանց։ Նետումներով արժանի են։ Եվ ոչ միայն նետումներով, այլ նաև խաղով են։ Իհարկե խաղով ենք։ Իսկ լավ վարպետը պետք է նաև կարողանա լավ նետումներ կատարել։ Տեսեք, մենք ակտիվ խաղը չտանի շարունակում է։ Այս պահին սպիտակներին ավելի կարևոր է ամրանալ երրորդ կետում, քան ստեղ հարվածել առաջին կետի վրա։ Նետում այդպիսին էր, որ նայք շարունակում է, ռմբակոծում է անընդհատ սպիտակների դիրքը Հարությունյանը։
Նպրծում է այս խաղով ավարտել նորից լավ հակոբնիկում արդեն ամապրդրից, թե մեկի չպասայի։ Նորից։ Նորից պետք է խպի։ Նորից պետք է գրովի։ Նորից գրովեց, բայց դուք տեսնում եք այդ գրողների ընթացքում սպտեվերը քան է խաղաքար տեղափոխեցին սպիտակների տուն։ Այդ դա նշանակում է, որ եթե սպիտակները ամրանան երրորդ կետում, նրանք շատ լավ հակախաղում հնարավորություն։ Այո, տեսնում եք, եւ այն ինչ որ ասում էինք, այդ ռմբակոծումները թե չտվեցին իր արդյունքը, եւ ընդհակառակը սպիտակները հիմա հակախաղի հնարավորություն ունեն։ Հարությունյան չէր ուզում բավարարվել երկու միավորով, բայց վտանգավոր ճիշտ ստացվեց։ Հաշիվը, ինչպես մենք բազմիցս նշել ենք, հաշիվը թելադրողի դերում է։ Տեսեք, արդեն սպիտակները թված թե արդեն դուրս են եկել կառուցողական խաղի, բայց նորից հարված, նորից սևերը վտանգը փորձում են զբաղեցնել։ Ամենադեպս արդեն երրորդ կետը համարապնդված է, դա շատ կարևոր է, շատ կարևոր է, արդեն իրավիճակը կտրուկ դրանից հետո փոխվել է, որովհետև ցանկացած հաջող նետում սպիտակների եւ նրանք արդեն կարողանան իրենց խաղաքարերը մտցնել կառուցողական գործունեության մեջ։ Չի կարողանում ոչ մի կերպ այս խաղաքարը ակտիվացնել։ Մելիքյանը հաջող նետում, շատ հաջող նետում, ի վերջո խաղաքարը եւ ակտիվացավ եւ զբաղեցրեց կարևոր դեր, բայց նայեք, շատ անհաջող նետում նորից ոչ մի կառուցողական խաղ չկա եւ ստիպված նորից ներս պետք է ներսում պետք է երկրորդ կետի վրա կանգնի։ Դե կարող է երկրորդից կանգնի, կարող է մեկ-մեկ խաղալ այստեղ, այո, կարող է մեկ խաղակար 13-ից տեղափոխի 8-րդ կետ եւ 16-ից արդեն 15-ը։ Մտածում եմ, որովհետեւ տարբերակ կա նույնիսկ մրցակցի տանից երրորդ կետը ազատել եւ դուրս գալ խաղակարը, չնայած որ դա շատ վտանգավոր տարբերակ է, եւ ես կարծում եմ իրեն փորձեցին դուրսի տալ։ Ցավալի հետևանքներ կարող են ունենալ։ Այստեղ սպիտակներ պետք է միայն հանգիստ խաղալ, որ երրորդ կետը համարապնդված մնալ։ Դե նախ պետք է ոսկե կետը փորձել վերցնել, որովհետեւ ազատվեց ոսկե կետը։ Հաջողվեց։ Տեսեք, էլի երկընտրանք, հանգիստ խաղալ։ Հանգիստ խաղալ, հանգիստ խաղալ։ Թե հարվածել, իհարկե հարվածելը շատ վտանգների հետ է կապված։ Հանգիստ պետք է խաղալ, այո։ Չմոռանալ, որ այս դիրքում նույնիսկ եթե երկու միավոր զիջել, սպիտակներին որոշակի ինչ-որ հույսեր կան, որպեսզի նրանք կարողանան փորձել շտկել իրավիճակը։ Իհարկե, պարոն Վարդապետյան, այնքան էլ հեշտ չի սևերի ծեփությունը հիմա քաղաքները հանգիստ տեղափոխել։ Այնքան պրոբլեմներ ունեն նույնիսկ։ Ես ճիշտ ասած 13-րդ կետից այս քաղաքը չի նախընտրի տեղափոխել, որովհետև այս դեպքում արդեն 13-րդ կետը հարվածելու դեպքում ինչ որ մի քաղաքը անմիջապես թուլանում է այդ կետը, կորցնում են սպիտակները այդ կետը։ Եվ ավելի լավ էր խաղակարերը փորձել կառուցողական խաղ տանել սեփական։ Ինստրումենտալի Մելիքյանը ողջ ժամանակի խաղում էր, թե դերքում չստացվի։ Տեսեք, անհաջող է հետագայում։ Նույնիսկ մտածում եմ հետագայում շատ անհաջող է, շատ անհաջող է, և հիմա տեսեք, հիմա Մելիքյանը կարող է եւ մտածել։ Բայց տեսեք, ինչպեսի խիրուկ խաղացարությունյանը երկու քանի տողից չէ, չատարվեց են չկարա, վեց հարվածում է, մեկ հարվածում է, չորս հարվածում է, և հաշվի առեք, որ չորսով հարված է սեպակ մրցակցի կիսադաշտում, ոչ մի հակահարվածի գրեթե վտանգ չկա, միայն փոքր զույգերի դեպքում կարելի հակահարված տալ, իսկ հիմա Մելիքյանը կարող է փորձել չորս դնել, և ամիջապես այս պարծեն դառնա վերջնական, չնայած որ նա կարող է և չդնել, և փորձել մարս տանել այս դիրքում։ Ոչ միայն մարս, տեսեք, անհաջող նետում։ Այո, մինչև մենք խոսում էինք, թե ոնց կարող են տանել, նա անհաջող նետում կատարեց, և դրանից հետո իհարկե արդեն սևերի վիճակը բարելավեց բավականին, և եթե հիմա չհարվածեն, չորս չորս չունենա, ոչ չունեցավ, և սեր արդեն իհարկե
կմնան քարերը, դիմավորող քարերը կմնան հաջողնետում։ Երտեն պետք է տեղաշարժի 13-րդ հետո քաղաքարերը։ Ինչպիսի կաղ է, չէ, Նարդին, ինչպես կարող են կտրուկ փոխվել իրավիճակները։ Ամերիկան մտածում է պատրուի քարիր ոնց դիմավորել, դիշեք արդեն վտանգ կա, որովհետև տեղափոխելու դեպքում այդ երկու քաղաքը շկուշ հաղացավությունը ստեմ ինչ կստացվի, փոքր նետումերը ստեմ ինչ կանի համար հաջողել, շատ հաջողել, բայց նա գերադասել մի քաղաքար դուց կա, որպեսի դիմավորեր մրցակցեն։ Մի միջինգը մենք դեպս մի քիչ ինչ չստացում, ծայր ինչ չէ ստացում։ Երկու բաց քաղաքար։ Երեք և հինգ։ Հետո ծիրի այս դիրքին, եթե կրկնապատկել Մելիքյանը, ինչպիսին կլներ Հարությունյանի որոշումը։ Խաղար Հարությունյանի ինստումը։ Տեսեք նա միջապես հաջող նետում է կատարում։ Շատ լավ նետում։ Եվս մեր վերազանց նետում Հարությունյանը, տեսնեք, ծանրագույն դիրքից նա կարողանում է դուրս գալ պատվով, իհարկե սևերը այստեղ ունեն առավելություն և սպիտակները շատ մեծ կարիք ունեն։ Երորդ կետը, որ բաց է, այդեղ իմի փոքր կարող է խանգարել Հարությունյանին։ Դե բայց մյուս կողմից նրանք երկու նետում են արջևում։ Դեք երկու նետում արջևում են, իրանք վտանգ չունեն։ Վտանգ ունեն Մելիքյանի լավ զարդից, երկու անգամ արդեն։ Այ եթե երրորդ անգամ նրանք գրիպեն։ Դժվար, երրորդ անգամ դժվար գրիպեն, որտեպ արդեն մնում է ժուկը Մելիքյանին։ Մելիքյանին շատ շտապ պետք է մեկ խոշոր զույգ նետել, հավանականությունը 4-36-րդ է, կանալ շատ չէ։ Եվս մեկ նետում, և միայն վերջին նետումը կարող է հույսներ շնչել, այս մեկ 4-36-րդը մնացել է հավանականությունը, չկարողացա, երկու միավոր ձեռք բերեց Հարությունյանը և Կրոուֆորդի կանոն 8-5 հաշիվ, նայենք ինչպիսի ընթացք ունենա վերջին մասը այդ մրցավարտը։ Ասենք, որ Կրոուֆորդի կանոնի ժամանակ, երբ խաղացողներից մեկը մոտենում է մրցափուլի ավարտին մեկ միավորի տարբերությամբ, հակառակորդը իրավունք չունի դավի առաջարկելու։ Այն ինչ որ մենք ասում էինք, որ հետաքրքիր է դեր արդյունք է, տեսակ վերջին… Ես հույս ունեմ, որ նորից… Բարձան շատ հետաքրքիր բարձ է, շատ արդյունք։ Ուզեք արդեն նորից Մելիքյանի հաջողությունը, հաջողվեց Մելիքյանին ամրապնդվել ոսկի բնիկում հակառակորդի։ Մի քանի անգամ թվում էր, թե Մելիքյանը հնարավորություն ունի կրկնակը պատկել նորից դիրքը, բայց ամեն անգամ նա բերում էր վատ նետումներ, կատարում էր անհաջող նետումներ և դրանից հետո Հարությունյանը կարողացավ առավելություն ստանալ։ Տեսեք, այստեղ Մելիքյանը աշխատում է գոնե մեկ երկու միավոր, եթե նա հաջողվի հարթան, ավելի հեշտ կլինի հետագայում խաղալը։ Երկու միավոր այս դիրքում դժվար է ակնկալել, ես այն դիրքը չէ։ Ես
ամրապնդվեց Մարդանյութ. Սերք վտանքը միշտ մենում է. Վտանքը դեռ կա, բայց դեռ կան պահուստային քայլեր. Իհարկե Սևերին այստեղ շատ խոշոր նետումներ ձեռք չեն տալիս, որովհետև նրանք միավորներով շատ են զիջում. Եվս մեկ սպասողական իր քայլ, և այս քայլը արդեն շատ կարևոր է այս նետումը։ Սևերին հաջողվեց ամենավատ նետումը տեսել։ Այո, ամենավատ նետումը։ Երկու խաղակար են մնում հարվածի տակ։ Տեսեք ինչպես դրությունը փոխվեց։ Ես կարծում եմ, որ ավելի ճիշտ կլինի, որ տեղափոխեն երկրորդ խաղակարը նույնպես, որովհետև տեսեք մանր դների փորձ, տեսեք չի հաջողում, որ ոչ մի կերպ Մելիքյանին հաջող նետումներ կատարել, և շատ կարևոր նետում կատարեց Հարությունյանը, այո, շատ մոտ է հաղթանակին։ Տեսեք ինչպեսի համար երկրորդ խաղակարին էլ է կարողանում հարվածել։ Շատ զգուշ է խաղում Հարությունյանը, պեսպեսի դեպում էլ, տեսեք, շատ զգուշ խաղում է, ուսի բացիտա։ Հառավելությունն անկայն մեծ է, որ Սապելու ոչ իշունի Հարությունյանը։ Նորից մտացում է ինչպես անել, որ հակրագորդը շատ շուտ տեղավորգի կարել է, բույսից բարձությալ։ Հացեն կենց կար վերջարձավ, վերացավ, և Հարությունյանի հաղթանակը շատ մոտ է։ Այո։ Ավարտվեց մրցամարտը, հաղթանակ տարավ Հարությունյանը 9-5 հաշվով։ Խաղն ավարտվեց 9-5 հաշվով, հաղթեց Անդրանիկ Հարությունյանը և դուրս եկավ եզրափակիչ, իսկ ֆեդերացիայի նախագահ Խաչիկ Մելիքյանը կպայքարի 3-րդ տեղի համար։ Հիշեցնեմ բարեկամներ, որ Կենտրոնը եթերում դուք դիտում եք Սպորտային Նարդի հեռուստանախագիծը, կհանդիպենք։ Այս մրցամարտում շատ դժվարին պայքար պետք է ընթանար, քանի որ պայքարը եզրափակիչում հանդես գալու համար էր, և խաղը անցավ շատ դժվարին պայքարում Խաչիկ Մելիքյանի հետ, որը աշխարհի նույնպես լավագույն նարդի խաղացողներից է համարվում, աշխարհի չեմպիոն։ Այդ դժվարին պայքարում ինձ հաջողվեց հասնել հաղթանակի, և տեսնենք ինչ կստացվի եզրափակիչում։ Նախագծի գլխավոր հովանավոր Vivaronardi.am, խաղ բոլորի համար։ Հովանավորներ, Vivaro Poker.am, պոկերի իրական հասցեն, Կովկաս համալիր, համով ու հարազատ, Գարեջուր Արարատ, միշտ բարձունքին։ Իրական հասցեն։
Կովկասում միշտ գնահատվել է ընտանեկան ջերմությունը և հարգանքը ծնողների նկատմամբ։ Այստեղ միշտ հպարտանում են ամբողջ աշխարհում հայտի հյուրընկալությամբ, սարի պես ընկերներով և միայն Կովկասին հատուկ հարսանեկան հանդիսություններով։ Կովկաս համալիր, համով ու հարազատ։ Պարտության դառնություն։ Մեր տառապալից ուղին անցնում է մի երկրով, որը կոչվում էր Հայաստան։ Այնտեղ գալուց և ջրից պատրաստում էին մի ըմպելիք, որի մասին չէինք լսել։ Մեր կրած դառնությունները մեղմվեցին, երբ փորձեցինք այդ թունդ ու հակեցնող խմիչքը։ Գարեջուր Արարատ, միշտ բարձունքին։